Ըստ ձեր կոմունիստավացի, ձեր կոմունիստավացի եւ մուտքի երկի հատվածները գոնե գլխի կեսից առաջ չեն գալիս, գոնե ես դեպքում, այո, որտեղ ստատիստա, ինքը դրան իշխան է թեկեցին դինամիկայի մեջ, որտեղ չի կարողանում, չէ՞ քան պատտերել։ Ազրի քտիրա, եթե դուք փորձեք ինան ասած ձեր գլուխը թեկել, ինչի՞ չէ ձեր ասում։ Համապատասխանում, ես դիրքում դուք գտնում եք, որ կարող է այդ աշխան դեպքում թեկել, հա՞։ Թևը ցած գցած Ես բացակայեմ դատական դասի ձեր քուրքիցը 1 րոպե հատակած դեպքում